Egil. Ինչ են եկել? Էջան, իրանք եկել են, որ քեզ օգնեն, մենք ենք կանչել, դու շատ վատ վիճակում ես, խնդրում եմ. Ես շատ լավ եմ, ես օգնության կարիք չունեմ, հենց իմ ասա թող գնան։ Անկախ նրանից հիշում ես ինձ թե չէ, ինձ համար կարևորը, որ դու հիմա լավ ես ու կյանքիդ վտանգ չի սպառնում։ Ես քեզ սիրում, ապահով ու երջանիկ կյանք կտամ։ Ադամյանների ընտանիքում երջանիկ լինելը խիստ արգելված է։ Վերջին անգամ եմ հարցնում, ուր աղջիկդ, թոռանս առել տնից թռելա, դու հասկանում ես ինչ կարա լինի։ Ասեցին ի վիճակի չես դեռ։ Մոխրոտի երազները այսօր Armenia Premium-ի եթերում։